Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 27-րդ հոդվածը ամրագրում է, որ յուրաքանչյուր ոք ունի խոսքի ազատության իրավունք, ներառյալ տեղեկություններ եւ գաղափարներ փնտրելու, ստանալու, տարածելու ազատությունը տեղեկատվության ցանկացած միջոցով անկախ պետական սահմաններից։ Սակայն մեր օրերում հաճախ ենք լսում, թե խոսքի ազատություն չկա, թե լրատվամիջոցները հաճախ ճշմարտությունը չեն կարողանում ասել, իսկ ասելու դեպքում ունենում են լուրջ խնդիրներ։ 2010 թվականի մայիսի 18-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն ընդունել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին եւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրինագծերի փաթեթը։ Այս փոփոխություններով զրպարտությունը եւ վիրավորանքը ապակրիականացվել է, որը դրական քայլ է, սակայն ըստ խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանի, կան մտահոգություններ մասնավորապես քաղաքացիական եւ քրեական օրենսգրքերում զրպարտություն եւ վիրավորանք հասկացությունների սահմանման անհստակության հետ կապված։ Փաստաբան Անահիտ Սարդարյանը հակառակ կարծիքի է։ Նա իր աշխատանքային պրակտիկայից ելնելով վստահեցնում է, թե մեր հանրապետությունում խոսքի ազատություն կա, ու թե ԶԼՄ-ները հաճախ անցնում են իրենց թույլատրելի բոլոր սահմանները։ Հարկ է նշել, որ 2010 թվականի մայիսի 3-ին Freedom House միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը հրապարակել է աշխարհում մամուլի ազատության վիճակի վերաբերյալ զեկույցը, որի համաձայն Հայաստանը շարունակում է գտնվել անազատ մամուլ ունեցող երկրների շարքում։ Վերջերս նախաձեռնվեց մի գործընթաց, երբ ապակրիականացվեց վիրավորանքը եւ զրպարտությունը եւ նախատեսվեց քաղաքացիական պատասխանատվություն։ Այնուհետև մեկ մեծ շարան գնաց դատարան գործերի, որի ժամանակ տարբեր տեսակի վճռներ կայացվեց եւ որպես կանոն բավականին մեծ չափով տուգանում էին լրատվական միջոցներին։ Մենք ունեցանք մի իրավիճակ, երբ մի գործում նույն դատարանի կողմից կայացվեց որոշում, որով 200,000 դրամ տուգանվեց լրատվական միջոցը Լակոտ բարի համար, եւ մի այլ գործում Արյուն բարի համար նույն դատանը տուգանեց 1 միլիոն դրամ։ Այդ կա օրինաչափություն այս մոտեցումների մեջ, եւ կա որոշակի չափանիշներ, համաձայն որի կկողորոշվի անձը, թե ինչքան պետք է պահանջ ներկայացնել լրատվական միջոցներին։ Ձեր կողմից բերված երկու օրինակների մասով մասնավորեցնեմ, որ երկու օրինակներն էլ տեղի են ունեցել սահմանադրական դատանի որոշումից առաջ, այսինքն եթե չեմ սխալվում, դատավոր Ափինյանի վճիռը երկիրօրաթերթի դեմ եւ մյուս գործով Քոչարյանների ընտանիքի հայցով կայացված դատականատեր։ Դրանք երկուսն տեղի ունեցել սահմանադրական դատարանի որոշումից առաջ։ Այո, դատական պրակտիկան տարբեր մոտեցումներ ունի նույն նորմերի կիրառության հարցում։ Եվ այստեղ խնդիրը կարծում եմ ոչ թե օրենքի նորմի ձևակերպման մեջ, այլ դատարանների մոտ անկախության եւ որոշ դեպքերում անկախության եւ անկողմնակալության բացակայության մեջ։ Քաղաքացիական օրենսգրքի 19 եւ 1087.1 հոդվածներ, այսինքն այն հոդվածները, որոնցով նախատեսված է քաղաքացիական իրավական պատասխանատվություն վիրավորանքի եւ զրպարտության համար, որոնք իրարելի են վիրավորանքի եւ զրպարտության գործերով։ Այդ հոդվածներով նախատեսված նորմերը չեն պարունակում այն աստիճան անորոշ ձևակերպումներ, որոնք հիմք են դատական պրակտիկայում նման բազմատեսակ մոտեցումների։ Պետք է նշել նաեւ, որ դատավորները, որոնք քննում են նման գործերը, փորձված չեն։ Իսկ ինչ անի թերթը, եթե ինքը ունի իր հաշվեկշի վրա 1 միլիոն
դրամ, իսկ դեռ դատանը արդեն տուգանում էր 2 միլիոն դրամ։ Այն որ քաղաքացիական օրենսգրքի 1087.1 հոդվածով նախատեսված պատասխանատվության միջոցներից մասնավորապես դրամական գույքային պատասխանատվության միջոցը վիրավորանքի դեպքում 1 միլիոն դրամ եւ զպարտության դեպքում 2 միլիոն դրամ։ Լրատվամիջոցների համար ծանր պատասխանատվություն է, պետության կողմից կոպիտ միջամտության ձև է, այդտեղ կարծում եմ երկրորդ կարծիք լինել չի կարող, բայց իմ խորին համոզմամբ հնարավոր են դեպքեր, որ այդ պատասխանատվությունը կարող է դիտվել համաչափ թույլ տրված իրավունքի միջամտությանը։ Այստեղ խնդիրը դատարանների կողմից միջազգային իրավունքի նորմերով նախատեսված ստանդարտներին պատշաճ կերպով հղումներ տալն է, որը չի կատարվում դատարանների կողմից։ Ես նույնիսկ կարող եմ ասել ավելին. Միջազգային իրավունքը որոշ գործերով վկայակոչվել է բոլորովին հակառակ նշանակությամբ։ Երբ որ քննադատության հասցեատերը քաղաքական գործիչ է կամ առհասարակ հանրային ուշադրության կենտրոնում գտնվող անձ, պահանջվում է նրանից ավելի բարձր հանդուրժողականության աստիճան, քան այլ հայցվորներից։ Բայց օրինակ միջազգային իրավունքը վկայակոչելով հայկական ժամանակ օրաթերթի դեմ Լևոն Սարգսյանի, Սամվել Ալեքսանյանի եւ Ռուբեն Հայրապետյանի կողմից ներկայացված հայցի գործով դատարանները վկայակոչել են միջազգային իրավունքը եւ այդ անձանց քաղաքական գործիչ լինելը եւ առաջնային մանդատով օշտված լինելը դիտել են որպես ավելի ծանր պատասխանատվություն ենթարկելու հիմք։ Այնինչ դա բոլորովին հակառակը պետք է լիներ։ Որտեվ ձեր հետ այդքան էլ չհամաձայնվում, որ մենք չունենք օրենսդրության խնդիր։ Այ բազմաթիվ անձինք դիմում են մեզ հայտնելով, որ գիտեք ինչ, օրինակ մեզ վիրավորել են փողոցում կամ տարբեր վայրերում հասցրել են վիրավորանք եւ մարդիկ չունեն պաշտպանության միջոց։ Քանի որ ապակրիականացնելու արդյունքում մենք կարող ենք դիտարկել միայն լրատվական միջոցների կողմից հասված վիրավորանքը կամ զրպարտությունը, իսկ եթե դուք մեզ վիրավորեք փողոցում, ոչ թե լրատվական միջոցներում, տվյալ անձը չի կարող պաշտպանվել։ Այսինքն ստացվում է երկու մոտեցում։ Եթե մի դեպքում հրապարակային վիրավորանք է հասցվում ոչ լրատվական միջոցով, դա ոչ մի ձև անձը չի կարող իր շահերը պաշտպանել, եւ մյուս կողմից կարող է մի թերթում հրապարակվի մեկ բառ, որի արդյունքում անձը կարող է դիմել դատարան եւ ստանալ միջև 1 միլիոն դրամը։ Արդյոք այստեղ մենք օրենքի խնդիր չունենք։ Իմ կարծիքով ունենք մենք այս օրենքը։ Սա այն մասնավոր դեպքն է, այո, որտեղ 1087.1 հոդվածը ուղղակի օրեն իմ համոզմամբ հակասություն ունի հանրապետության սահմանադրության 3-րդ հոդվածի հետ, որով մարդը նրա հիմնարար ազատությունները եւ իրավունքները հրճակված են որպես կերակույն արժեք։ Այսինքն արժանապատվություն, պատիվ եւ արժանապատվություն։ Այո, իրոք ստացվում է իրավիճակ, որ մարդուն հրապարակայնորեն վիրավորելու դեպքում քաղաքացիական օրենսդրությունը նախատեսում է պաշտպանության մեխանիզմներ եւ մասնավոր դեպքերում, այսինքն ոչ հրապարակային վիրավորանքի դեպքերում նման պաշտպանվելու հնարավորություն չկա։ Ես կոնկրետ կարող եմ դատական պրակտիկայում վկայակոչել նաեւ Գրիշա Բալասանյանն ընդդեմ Ռուբեն Հայրապետյանի գործը, որտեղ պատգամավորը հայհոյել էր լրագրողին, եւ փաստորեն դատարանները իմ կողմից բերված պատճառաբանությունը, այսինքն քանի որ քաղաքացիական օրենսգրքի 1087.1 հոդվածով նախատեսված է պաշտպանություն միայն հրապարակային վիրավորանքի դեպքերում, մերժել էին հայցը։ Այլ խոսքով, որևէ հնարավորություն չընձեռելով հայցվորին իր արժանապատվությունը պաշտպանել նման ոտնձգություններից։ Յուրաքանչյուր ոք ազատ արտահայտվելու իրավունք ունի։ Այդ իրավունքն ընդգրկում է անկախ պետական սահմաններից ցանկացած տեսակի տեղեկատվություն եւ գաղափարներ փնտրելու, ստանալու եւ տարածելու ազատությունը, լինեն դրանք բանավոր, գրավոր թե տպագիր, լինի արվեստի թե իր ընտրած ցանկացած այլ միջոցով։ Սույն հոդվածի երկրորդ կետում նախատեսված իրավունքների իրականացումը հանգեցնում է հատուկ պարտավորությունների եւ պատասխանատվության։ Ուստի այն ենթակա է որոշ սահմանափակումների, որոնք սակայն պետք է սահմանվեն միայն օրենքով եւ լինեն անհրաժեշտ։ Առաջին՝ այլ անձանց իրավունքները կամ հեղինակությունը հարգելու համար, երկրորդ՝ պետական անվտանգության, հասարակական կարգի կամ բնակչության առողջության եւ բարոյականության պաշտպանության համար։ Գիտեք, նաև խնդիր ենք տեսնում, որ իրականում Հայաստանում դիտարկում ենք, որ դատական համակարգը անկախ չի եւ մեզ է ներկայացել մի քանի պետական մոդելներ, որտեղ նման հարցերը լուծվում են ոչ թե դատարանի միջոցով, այլ արտադատանական մեխանիզմներ են կիրառում, հաստատպես լինում են ինչ որ մի արբիտրաժի նմանվող կազմակերպություններ, որոնք լուծում են նման վեճեր։ Նման վեճերի լուծումը արբիտրաժային գործընթացը իմ կարծիքով բավականին ավելի
նպատակարմար է Հայաստան, որտեվ նախ թերթը չի ծախսի գումարների իրավաբանական օգնության ստանալու համար եւ դա շատ արագ կլինի։ Չկա մի ֆորմատ, որ Հայաստանում կարելի է մշակել, որ նման վեճերը լուծվի արբիտրաժի դատարանի կողմից։ Օրինակ, ստեղծվի մի արբիտրաժային դատարան, լրատվական միջոցներ եւ շագրգիր հասարակական կազմակերպության միջեւ, ինչու ոչ այդ դատական դատավորներ լինեն նաեւ պրոֆեսիոնալ իրավաբանները եւ այդ վեճը լուծվի այդ ընթացակարգով, եթե համաձայնվեն երկու կողմերը։ Այս պայդրությամբ ես տեղյակ եմ մարդու իրավունքների պաշտպանին կից տեղեկատվական վեճերի խորհրդի գոյության մասին, որը ճիշտ ասած այս կարճ ժամանակահատվածում իր գործունեության բավականին հետաքրքիր եզրակացություններ արդեն հրապարակել եւ բավականին հիմնավոր, ընդ որում վկայակոչելով միջազգային իրավունքի նորմերը բավականին դիպուկ եւ հստակ բացատրություններով, ինչքանով են վերաբերելի եղել դա հայաստանյան պրակտիկայում եւ մասնավոր դեպքին։ Այսպես, եթե ձեր գործերից մեկով պարոն Հարապետյանը ոչ թե դիմել դատարան, այլ դիմել այդ խորհրդին եւ հրավիրեին լրատվամիջոցը եւ մեկ օրվա մեջ քննեին այդ գործերի տային պատասխանը, ավելի արդյունավետ լինի։ Ես տեղեկատվական վեճերի խորհուրդը վկայակոչեցի որպես սահմանական վիճակ, ձեր կողմից վկայակոչված որևէ դատական համակարգից դուրս վեճեր լուծող ըստ էության արբիտրաժային մարմնի, սակայն տեղեկատվական վեճերի խորհրդի կողմից վեճերի լուծումը դրսևորվում է ընդհանրապես եզրակացությունների հրապարակման ձևով։ Տարբեր երկրներում այս հարցը տարբեր լուծում ունի, մասնավորապես Մեծ Բրիտանիայում գոյությունն այդպիսի մարմին, որի գոյությունը կողմեին եւ լրատվամիջոցները, որովհետեւ եթե տեղյակ եք Մեծ Բրիտանիայում անձնական կյանքի պաշտպանությունը բարձր տեղ ունի նրանց իրավունքը։ Վերջերս մի վստահորդ է դիմել մեր գրասենյակին, խնդրելով որպեսզի իր իրավունքները ներկայացնենք դատարանում այդ դեֆորմացիաների գործերով։ Լրատվամիջոցը հրապարակել էր իր անձի վերաբերյալ մի հոդված, որտեղ փաստարկել էր իր մասին մի այնպիսի տեղեկատվություն, որ իրականություն չէր համապատասխանում եւ նա կարում էր դա ապացուցել։ Խնդիրը ցակեց մեր մոտ այն ժամանակ, երբ մենք որոշում ենք, թե սահմանենք ինչքան գումար պահանջենք լրատվական միջոցներից։ Անկեղծ ասած, ես չեմ պատկերացնում, որն է այն չափանիշը, որի հիման վրա ես կարող եմ որոշել, թե ինչքան գումար պահանջեմ։ Այ եթե նման ձեր մոտ նման դեպք լինի, ինչպե՞ս եք դուք վարվում այդ գործերով։ Չկան չափանիշներ եւ այդ չափանիշների ընտրության հարցում որոշակիություն չկա Եվրոպայի խորհրդի անդամ որևէ այլ երկրում։ Կան երկրներ, բայց մենք գիտենք, որ օրինակ եվրոպական երկրներում ավելի շատ գումարներ են բավարարում։ Կան երկրներ, որտեղ կա առավելագույն գումար, առավելագույն հնարավոր բավարարման ենթակա գումար, ինչպես Հայաստանի Հանրապետությունը, օրինակ վիրավորանքի դեպքերում 1 միլիոն եւ զեփարության դեպքերում 2 միլիոն։ Կան երկրներ, որտեղ չկա առավելագույն սահմանաչափ։ Եվ առավելագույն սահմանաչափի բացակայությունը, ասեմ ձեզ, մեծ խնդիր է հենց այդ երկրների արդարադատության համակարգերի համար, որովհետև այնտեղ անորոշությունը ավելին է, քան մեզ մոտ։ Մենք գոնե գիտենք, որ դրանից առավել չի բավարարվի։ Լրագրողների միջազգային ֆեդերացիան վերջերս հայտնել է, որ 2011 թվականին սպանվել է ավելի քան 100 լրագրող եւ ԶԼՄ-ների այլ աշխատակից։ Լրագրողների միջազգային ֆեդերացիան կոչ է արել ՄԱԿ-ին օգնել բարելավել լրագրողների պաշտպանությունը։ Reuters գործակալությունը գրում է, որ ԶԼՄ-ների նկատմամբ բռնությունը հատկապես շատ է եղել Պակիստանում, Իրաքում եւ Մեքսիկայում։ Այդ երկրների յուրաքանչյուրում 11 սպանության դեպք է գրանցվել։ Ընդհանուր առմամբ 2011 թվականին ԶԼՄ-ների 106 աշխատակից է մահացել, ի տարբերություն 2010 թվականի, երբ 94 հոգի էր մահացել։ Լրագրողների միջազգային ֆեդերացիան նաև հայտնել է, որ 20 լրագրողներ եւ լրատվամիջոցների աշխատակազմի 20 ներկայացուցիչներ մահացել են դժբախտ պատահարների կամ բնական աղետների ժամանակ։